Այս անգամ ես տղա եմ ուզում։ Նորից չսկսես այդ թեման։ Ես արդեն մի աղջիկ ունեմ։ Այս անգամ տղա եմ ուզում։ Պատրաստվիր։ Գնում ենք հիվանդանոց։ Ինչու այսքան շուտ։ Այսօր մենք կիմանանք երեխայի սեռը։ Ես ուղղակի հույս ունեմ, որ դու առողջ ես։ Դա է ամենակարևորը։ Մայրիկ, ե՞րբ է գալու իմ փոքրիկ եղբայրը։ Շատ շուտով։ Տեսնում ես, նա նույնպես տղա է ուզում։ Լավ Լավ կլինի, որ ինձ տղա պարգևես։ Ես ուղղակի ուզում եմ, որ նա առողջ լինի։ Դու գիտես, թե ինչ կլինի, եթե տղա չլինի։ Դե եկեք տեսնենք այս փոքրիկ ինձ։ Շատ հետաքրքիր եմ։ Ինչ կա, բժիշկ։ Մի անհանգստացեք, երեխան իրեն շատ լավ է զգում։ Բժիշկ, տղա է թե աղջիկ։ Օհ, կներեք, դա մի հրաշալի փոքրիկ աղջիկ է։ Քանի որ դու ի վիճակի չես ինձ տղա պարգևել, ես քեզ այլևս չեմ ուզում։ Հեռացիր։ Մի մտահոգվիր։ Ես այստեղ եմ։ Ամեն ինչ լավ կլինի։